Ջրին է հայտնի քանքարավոր ընկեր երկի իրական պատմությունը։ Ավետիք Իսահակյանը վերադառնալով արտասահմանից պարզում է, որ սիրած աղջիկը Շուշանիկ Մատակյանը ամուսնանում է Ստիրեն Միանաժանի հետ։ Այդ հարձանիքին որպես աշուխ հրավիրված էր Ջիվանին իր խմբով։ Այս իմանալով Իսահակյանը չարանում է Ջիվանու դեմ, որ համաձայնվել է երգով պատվել այդ հարձանիքը։ Մի օր, երբ մտավորական էլիտան հավաքված է լինում, Իսահակյանը տեսնելով Ջիվանուն հյուրերի շարքում, բարձրաձայն ասում է. «Էս անուսում Ռամիկն ի՞նչ գործ ունի ստեղ», անտեղի վիրավորելով հայտնի աշուղին։ Այս խոսքից վիրավորված Ջիվանին չի պատասխանում վարպետին վիրավորանքով, այլ տեղում երգում է «Քանքարավոր ընկեր» երգը։ Սակայն ներկաներից ոչ ոք չի իմանում, որ Ջիվանին երգը երգում է այդ պահին ստեղծագործելով, այսինքն գործի դնելով իր աշուղական տաղանդը դիմելով Իսահակյանին։ Մինչ օրս էլ «Քանքարավոր ընկեր» երգն իր խորը փիլիսոփայական և սուր հանդիմողական տեքստի շնորհիվ հայտնի է որպես հայ աշուղական երգարվեստի գլուխգործոցներից մեկը։ Ամեն անգամ այդ երգը լսելով յուրաքանչյուր հայի մտովի պատկերացնում է այն անձի փոքրոքի տեսակը, ում դիմել է Ջիվանին։ Բայց քչերն էլ հայտնի, որ այդ փոքրոքին մեր մեծ վարպետ Ավետիք Իսահակյանն է։ «Վարպետի դեմ ոչինչ չունեմ. Իր գրական մեծության առաջ խոնարհվելն էր պարգ եմ համարել, սակայն մարդու մեզ լինելը այլոց փոքրացնելու իրավունք չի տալիս. Մեծը մեծ է իր բարոյական վարքով, այլոց հանդեպ մեծին վայել վերաբերմունքով, ոչ թե միայն գրական կամ մասնագիտական գլուխգործոցներով»։ Նյութը Ռուբեն Կարոյանի Facebook-յան էջից։